Հայաստանի հարավ-արևմտյան մասում շատ հին շինություն գտնվեց։ Եգիպտական բուրգերից հազարավոր տարիներ առաջ սարքված այս քաղաքակրթությունը երկրագնդի բոլոր քաղաքակրթություններին թողեց հորիզոնում։ Պորտասարիտ տարածքը 300 մետրը 300 մետրի վրա է, մոտ 20 ֆուտբոլի դաշտի չափ։ Պորտասարի կառույցը 12 տեյաձև քարերից է բաղկացած, իսկ մեջտեղում 6 մետրանոց քարեր են կանգնեցված։ Ըստ Կլաուդ Շմիտի, Պորտասարում մարդիկ չեն ապրել, սա պաշտանմունքի վայր է։ Բազմաթիվ արխեոլոգներ բազմաթիվ կարծիքներ են հայտնում, բայց ոչ մի բան ստույգ չէ։ Ուշադրություն դարձրեք այս մի քարի վրա, այրուց է քանդակված և դա արված է մի կտոր քարից։ Այրույցը այնպես է քանդակված, որ նրա մարմնի բոլոր մասերը երևում են. ատամները, ողերը, պոչը, ճանկը, հարցակման դիրքը, այս արվեստի գործը իրոք բացառիկ է։ Քարի վերևի մասում պրոֆիլի տեսքով մի գլուխ է պատկերված, ներքևում մարմինն է, մարմնի վրայով երկու կողմերից ձեռքերն են իջնում, և առջևի մասում մատները իրար են հպվում։ Իսկ սա գոտին է ինչ-որ զարդով։ Գոտու տակից աղվեսի կամ գայլի մորթի է կախված, որը ծածկում է ոտքերը։ Քանդակների վրա ոչ մի դեմք փորագրված չէ, ինչու համար ոչ ոք չգիտի։ Ես մտածում եմ, ասում է Կլաուդ Շմիտը, որ սրանք մարդիկ չեն, այլ եկվորներ ուրիշ համաստեղությունից։ Երևի մարդկության ստեղծած առաջին աստվածներն են։ Այսպիսի կառույց սարքելու համար շատ զարգացած քաղաքակրթություն պետք է լինի։ Պատշարող, փոսփորող, քար կտրող, քար մշակող վարպետներ, քանդակագործներ։ Եվ այս քարերը այստեղ բերող հազարավոր մարդիկ, սա մի հզոր պետական քաղաքակրթություն է։ Պեղումների ժամանակ տարբեր վայրի կենդանիների ոսկորներ են հայտնաբերվել այստեղ։ Եղնիկ, վայրի խոս, այծեր վայրի, դա նշանակում է, որ ոսորդությամբ են զբաղվել մարդիկ։ Հետաքրքիր է, այստեղ երբեք ջուր չի եղել, ջուրը բերել են շատ հեռվից։ Նշանակում է, որ մարդիկ այստեղ չեն ապրել, այլ եկել են շրջակայքի գյուղերից կամ քաղաքներից։ Ամենամոտ քաղաքը դա Ուրֆան է, որը գտնվում է 15 կիլոմետր հեռավորության վրա։ Ուրֆայում ենք։ Ուրֆայում ես մտա թանգարան և տեսա, որ այնտեղ էլ կան 11,000 տարվա քարերի շինություններ, որոնք հայտնաբերվել են Ուրֆա քաղաքում։ Օրինակ այս մարդը, որ կանգնած է նույն ձևով։ Նմանատիպ արձաններ են Պորտասարում, բայց մարդկանց դեմքերը քանդակված չեն։ Ստեղից են քարերը կտրել, Պորտասարի քարերը ստեղից են կտրել, էսա։ Սա շրջակայքի քարհանքներից մեկն է, որտեղից քարը հանել են, բայց կոտրվել է և կիսատ են թողել, մոտավորապես 7 մետր երկարության։ Կառուցվել է այսպես, երկու տապանաքարի վրա փոս է արվել 10 սանտիմետր խորությամբ և 6 մետրանոց բարձրությամբ 16 տոննա քաշ ունեցող քարերը կանգնեցվել են ուղահայաց։ Մի քարը աջ կողմում է եղել, մի քարը ձախ այդ կանգնած։ Հեսա տեղը քարի պատվանդանն է, հես, տաշել են, միսն էլ ես կողմում է եղել։ Տարածքը հատուկ ռադարներով ստուգեցին և պարզվեց, որ պեղվել է միայն 10%-ը։ Ռադարի նկարների մեջ այս կապույտ գծերով նշված պատերը շատ ավելի հին են, քան Պորտասարը, որը դեռ չի պեղվել։ Այս կառույցները 15,000 տարուց ավելի հին են։ Սա արդեն Սառցե Դարի վերջին ժամանակաշրջանն է։ Սա Պորտասարի դուռն է հավանաբար։ Բայց մի շատ հետաքրքիր բան կա,
Պորտասարը կառուցելուց 1000-1500 տարի հետո տեղանքի ժողովուրդը հողով թաղում է Պորտասարը եւ ամբողջությամբ հետ կկորցնում։ Բայց ինչու՞։ Չէ՞ որ սա 1000 տարի շրջակայքի ժողովրդի պաշտանմունքի վայրն է եղել։ Մոտավորապես 200 կիլոմետր շարավղով մարդիկ գալիս են իրար հետ շփվելու, նորություններ իմանալու, մտքեր փոխանակելու, արհեստի փորձ փոխանակելու։ Սա մի կենտրոն էր դարձել։ Մարդկանց բարեկամության հիմքերը այստեղ էին դրվել, եւ այս նոր ապրելաձևը զարգանում էր այստեղ։ Բայց հանկարծ կտրուկ փոփոխություն եղավ եւ ամբողջ այս հրաշ կառույցը հողով ծածկվեց եւ հետ կկործվեց։ Իսկ հետագայում նրա վրա նոր պորտասար կառուցեցին, ավելի փոքր տեսքով, եւ այսպես շարունակ։ Սա է պորտասարի չպեղված տեսքը։ Սա նոր կառույց է ավելի կարճ քարերով եւ շատ ավելի փոքր չափերով, եւ տարեց տարի սկսեց իր ազդեցությունը կորցնել, եւ իսպառ վերացավ։ Եվ այսպիսի մի կարևոր շինություն ինչու վերացրեցին հողի երեսից, չավիրեցին, չջարդեցին, այլ հողով թաղեցին։ Երեսուն կիլոմետր Պորտասարից հեռու մի գյուղում նորից գտել են Պորտասարի ավելի փոքրիկ մակետով մի կառույց, որը մնացել է Աթաթուրքի ջրամբարի ջրերի տակ։ Եվ այդ գյուղի բնակիչները ասում էին, որ եկեղեցու նման միշտ կանգուն է եղել, եւ վերջապես սա Հայաստանն է։ Հարյուրավոր ֆիլմեր են նկարել Պորտասարի մասին, եւ ոչ մի տեղ Հայաստան չեն հիշատակում։ Չէ՞ որ այդ հողում միայն հայերն են ապրել։ Պորտասար անունը հենց հայերն են դրել։ Պորտասարը վերևից նայելիս նման է Պորտի, քանի որ դա եղել է սարի վրա, կոչել են Պորտասար։ Թուրքերը բառացի թարգմանել են Göbekli Tepe։ Պորտասարը 200 կիլոմետր շարավղով ընդգրկում է իր տարածքում Նեմրութ լեռը, Հռոմկլայի ամրոցը։ Վերջապես, ի՞նչ է նշանակում Պորտասար։ 100 հազարավոր գրքեր իր արժեքները կորցրեցին, որտեղ գրված էր, թե 10,000 տարի առաջ մարդիկ ապրում էին քարանձավներում, մանր ցեղախմբերով զբաղվում էին որսորդությամբ եւ ունեին մանկական մտածելակերպ, առանց հավատքի, առանց լեզվի, առանց կուլտուրայի, կիսագազան քոչվոր ցեղերով, բայց արի ու տես, որ լրիվ հակառակն է։ Նրանք վիթխարի քաղաքաշինություն են իրագործել, այն էլ Հայաստանում։ Այս կառույցի տարիքը ըստ Կլաուս Շմիթի 12,000 տարեկան է։ Պարզվում է, մետաղ են օգտագործել այս սյուները կառուցելու համար։ 14 սյուներից բաղկացած մի կառույց։ Սյուների բարձրությունը 6-ից 9 մետր, հարթ կտրված, գեղեցիկ փորագրություններով, բազմաթիվ կենդանիների եւ միջատների պատկերներով։ Սա մի քաղաքակրթություն էր, որ գոյություն էր ունեցել Շումերներից 7000 տարի առաջ, եգիպտական բուրգերից 7500 տարի հին, Անգլիայի Ստոնհենջ աստղադիտարանից 7000 տարի հին, բայց Ստոնհենջի քարերից մի քանի անգամ մեծ եւ ասեղնագործության նման քանդակներով զարդարված։ Պորտասարի քարերը արվեստի բացառիկ նմուշներ են։ 12,000 տարի առաջ Հայաստանում ապրած այս ազգը ոչ մի գրություն չի թողել այստեղ, եւ մեզ համար գաղտնի է մնացել, թե ինչ հավատք են ունեցել այս մարդիկ, թե ինչ տառատեսակներով են գրել, ինչ լեզվով են խոսել եւ ինչ մտածել։ Ոչ մի հարցի պատասխան չկա։ Քարերի նկարներով կարող ենք իմանալ, որ բարձր քաղաքակրթություն է եղել։ Միայն դա, այս նկարները մարդկանց ձեռքերը իրար կպցրած ինչ է նշանակում, եւ մնացած կենթանիների սիմվոլները ոչ ոք չգիտի։ Եվ այս կառույցները սարքելուց հետո 1000 տարի անց հողով ծածկել են։ 10,000 տարի ծածկած է մնացել հողի տակ, հետ կը հիմնովին կորցրել են, ինչու համար։
անհնար է իմանալ։ Պորտասարը առաջին քաղաքակրթություններից է։ Հենց այս կետից են մարդիկ գյուղեր ստեղծել, իսկ հետո քաղաքներ կառուցել։ Սովորել են ընտանի կենթանիներ պահել, սկսել են հողագործությամբ զբաղվել, և քարե սյուներից մեծ քայլ անելով տիեզերքն են նվաճել։